Դեկտեմբերի 5-ին Տիմ ընտրություններում խոյ խոշորացվող համայնքի ավականու ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կներկայանա 21 ավականու անդամով։ Ցուցակի առաջին համար Նարգիշտի Մեխակյանն է, որն իր թիմով Մրգաստան համայնքում է։ Ավականու տեխնացուն լսում է բնակիչներին հուզող բոլոր հարցերն ու մտավախությունները։ Արդյոք այս խոշորացման արդյունքում մեր այս փոքրիկ գյուղերը չեն միաձուլվելու մեծ գյուղերին։ Արդյոք ուշադրություն կդարձնեք, ընդհանրապես ամբողջ աշխարհում է, այսպես փոքրերը ձուլվում են մեծերին, փոքր բիզնեսները ձուլվում են մեծ բիզնեսներին, միջին բիզնեսները մեծերին։ Հիմա մենք շատ փոքր գյուղ ենք, այդ 17 գյուղերից ամենափոքրը երևի թե մենք ենք, եւ բնակչության թվով, եւ մեր ընդհանուր պայմաններով։ Խոշորացման նպատակը իրականում համաչափ զարգացումն է համայնքների, որպեսզի փոքր համայնքները նույնպես ունենան հնարավորություն իրենց խնդիրները լուծելու, իրենց զարգացման ծրագրերը իրականացնելու հետ կապված։ Դա կլինի դպրոց, մանկապարտեզ, ոռոքում խմելու ջուր, թե այլ բիզնես միջավայր եւ այլն եւ այլն, բոլոր առումներով։ Մրգաստանն ունի տրանսպորտի խնդիր, գյուղը տարիներ շարունակ զրկված է այս կարևորագույն պայմանից։ Մարդիկ իրենց անձնական միջոցներով կամ տաքսի ծառայություններից օգտվելով են կարողանում Էջմիածին կամ Երևան հասնել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացուն խոստացավ ցանկացած գնով լուծում տալ խնդրին։ Սա այն հարցն է, որն անտեսելն անհնար է։ Լեռնամերձում էլ նման խնդիր ունենք, բայց ոնց որ թե կարգավորվեց։ Եթե շահել են, որ պետքա սպասարկեն, մենք հետևողական կլինենք, որ որպեսի սպասարկեն, եթե չէ, մենք պետքա այլ լուծում տանք դրան։ Դա կլինի համայնքի հաշվին, թե արդեն նոր տրանսպորտի տենդերի հետ կապված առաջարկան ենք, որպեսի համայնքը ընդգրկվի, այս պահին պետքա հստակեցնենք, որ փուլում ենք։ Ինչպես մարզի բոլոր համայնքներում, Մրգաստանում նույնպես բնակիչների համար կարևորագույն հարցը դեռևս շարունակում է մնալ ոռոգման ջրի ու ջրատար խողովակների բացակայության հարցը, որից գյուղացիները եւ ժամանակի եւ ջրի մեծ կորուստ են ունենում։ Դա խողովակներ դրվի առուններին, որ ջուրը շուտ խոսի, շուտ հասնի, որովհետեւ վերևից երբ ջուրը միացնում են, ժամերը տևում ինչեւ հասնման ներքևը, ո՞նց է լինում, էլի ջրի կորուստը ջուրը տա, բայց դեռ չի ասում, ջրի կորուստը լինում։ Այո, անպայման անդրադառնալու ենք ռոկման հարցին, որովհետև ես որ ասում եմ կենսական նշանակության հարց, քանի որ մեր ամբողջությամբ գյուղաբնակ համայնքներ են ու հիմնական ապրոստի միջոցը դա գյուղատնտեսությունն է, պետք է բնականա բարելավել ռոկման ենթակառուցվածքները, որպեսզի ավելի հասանելի, հեշտ դառնա մարդու համար հողի մշակությունը։ Նարեկ Մկրտչյանի հարցից հավատալու, պարոն Մեխակյան, ձեզ ասացին եկարմեն կազմել էլի Եվախել ասացին դեպուտատի ընտրություններին։ Հա, ինչը ուղի մնաց, նույնը նույնը։ Արգիշտի Մեխակյանը ներկայացնելով իր նախընտրական ծրագիրը բնակիչներին հավաստիացրեց. ընտրվելու դեպքում հաշվի ենք առնելու յուրաքանչյուր բնակավայրի կարիքներն ու առանձնահատկությունները, մշակելու ենք առաջնահերթ գործողությունների պլան։ Արմավիրի 17 համայնք միավորվելով կդառնա մեկ բազմաբնակավայր խոշորացված խոյ համայնք Գեղակերտ կենտրոնով։ Տիմ ընտրություններից հետո մնացած համայնքները կհամարվեն վարչական շրջաններ և կունենան ղեկավարներ։ Հասմիկ Ֆահրադյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։